Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը, սիրով եմ այսպես ասում, բայց իրականում տարին արդեն ավարտվում է եւ պետք է ամփոփենք։ Գիտեք, զարմանալի է, երբ մենք նոր էինք սկսում նախաձեռնել այս հաղորդումը, նրա ստեղծումը նոր էինք սկսել, չէինք պատկերացնում անգամ, որ կարող ենք այսպիսի խնդիրների անդրադառնալ եւ այսքան ինտենսիվ կերպով փորձել լուծումներ տալ այդ խնդիրներին։ Մենք պետք է ասենք, որ չնայած մեծ աշխատանքին, որը կատարել ենք, իսկապես կան բաց թողնված մասեր, թե այն ինչի չենք հասցրել, մենք անշուշտ կփորձենք համալրել եւ լցնել արդեն եկող տարում, իսկ այսօր փորձելու ենք ամփոփել արդեն անցյալ տարին։ Մարդկային գործոն ծրագիրն առաջին իսկ օրվանից հայտարարում էր, որ լինելու է հետևողական եւ շատ ուշադիր իր բոլոր բարձրաձայնած հարցերին։ Մենք պետք է փաստենք այսօր, որ այդ խնդիրներին իսկապես եղել ենք հետևողական եւ որքանով ենք կարողացել բերել լուծման կետին, լուծման արդյունքին կիմանանք հենց այսօր կհասկանանք, թե ինչպիսի խնդիրներ են ստացել եւ ինչպիսի լուծումներ են ստացել այդ խնդիրները մեր ծրագրի միջոցով։ Համեցեք։ Հունիսի 18-ին մարդկային գործոնն անդրադարձել էր Արտաշատի նախկին Արտաշատ հյուրանոցում ապրող ընտանիքների խնդրին։ Անօթևան մնացած մարդկանց մոտ 20 տարի առաջ Արտաշատի քաղաքապետարանը ժամանակավոր տեղավորել էր հյուրանոցի տարածքում, խոստանալով բնակարանաշինության ավարտից հետո տրամադրել բնակարան։ Տեղական կառավարման մարմինների կազմը փոխվել էր, նոր կազմն էլ պատասխանատվություն չէր կրում բնակիչների նկատմամբ։ 2007 թվականից քաղաքապետարանի որոշմամբ այդ մարդիկ հաշվառվում էին որպես անօթևան, սակայն նրանց առաջ արդեն փակվում էին նաև հյուրանոցի դռները։ Այս հարցը մտահոգում էր նաև վերջինիս սեփականատիրոջը։ Հյուրանոցի մասնավորեցման օրվանից մինչև օրս ոչ մի բիզնես ծրագիր չեն կարողանում իրագործել, քանի որ բնակիչների եւ տնտեսական գործունեություն ծավալել, քանի որ բնակիչների բնակվելու հանգամանքը միշտ խոչընդոտ է եղել շինարարական աշխատանքներին եւ հիմնավերանորոգմանը։ Հաղորդումից հետո քաղաքապետարանը որոշում է թիվ 2 մանկապարտեզը հանձնել այս մարդկանց, միայն թե այն նորոգելու համար բյուջե չկա, եւ դա պետք է անեն բնակիչները։ Բնակիչներից 3-ին հաջողվել է այդ ընթացքում նորոգել բնակարանները եւ օրեր առաջ էլ տոնել իրենց բնակարանամուտը։ Շատ շնորհակալ ենք բոլոր մեր աջակցողներին, ովքեր մեր կողքին կանգնան, ես շատ մեծ նվերներով ամեն ինչ ստացել եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեր բոլոր աշխատակազմի ղեկավարությանը, որ մեզի աջակցեցին, մենք այսպիսի ուրախության մեջ ենք, այս ուրախությունը ցանկանում եմ բոլորի օջախների մեջ լինի։ Եղանակային պայմաններից ելնելով ոչ բոլորն են ավարտին հասցրել բնակարանի նորոգումը, սակայն ամռանը վերջնականապես կտեղափոխվեն իրենց նոր բնակարաններ։ Հունիսի 24-ին մարդկային գործոնն անդրադարձել էր մի խնդրի, որը կարճ ժամանակ անց լուծում է ստացել։ Խոսքը Գառնու տարածքում տեղեկատվական վահանակների բացակայության մասին է։ 3 տարի պահանջվեց, որպեսզի գտնենք սխալները, եւ եւս այդքան պահանջվում է, որպեսզի խմբագրենք, որովհետեւ վահանակները առ այսօր դատարկ են։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ ամենաուշը 2 ամսից կոնկրետ մեր արգելոցների, պողակի արգելոցների մասով վահանակները կլինեն տեղադրված։ Ոլորտի պատասխանատուներն ուսումնասիրելով խնդիրը շտկել են պատմական եւ թվագրական բացթողումները։ Այսօր արդեն այցելուները հնարավորություն ունեն ծանոթանալու պատմական մի շարք հետաքրքիր փաստերի։ Մարդկային գործոն հաղորդումից հետո շոշափվեց հարցը եւ մենք ներկայացրինք, որ մինչեւ օգոստոսի վերջը պետք է տեղադրվեն վահանակները եւ իհարկե մենք կազմակերպեցինք այժմ Գառնի պատմամշակութային արգելոց թանգարանի տարածքում տեղադրված են 6 վահանակներ, որոնք նորովի խմբագրված են, անցած են փորձաքննության, վահանակներ են տեղադրված նորովի նաեւ Գլաձորի համալսարան, ուրեմն թանգարանում, Արփի բնապատմական արգելոցում։ Տեղեկատվական վահանակները հնգալեզու են՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, իտալերեն, գերմաներեն։ Աշխատանքները շարունակական են լինելու եւ գալիք 2014 թվականին նմանատիպ բացթողումներ էլ չեն լինի։ Փոքրիկ Արտյոմի համար այս աշխարհը որքան լուսավոր ու գունավոր է, այնքան էլ դժվար ու խճճված։ Ծնվելուց 23 օր անց պարզվել էր, որ երեխան ուներ սրտի արատ, ֆալոյի տետրադա։ Թերևս ամեն ինչ շատ ավելի հեշտ կլիներ, եթե երեխայի մոտ առողջական այլ խնդիրներ չլինեին։ Փոքրիկի առողջական խնդիրների ու հնարավոր լուծումների քննարկմանը հունիսի 25-ին անդրադարձավ մարդկային գործոն հաղորդաշարը։ Ծնողները երեխայի կյանքը փրկելու համար ամեն քայլի պատրաստ էին, նույնիսկ մտածում էին բալիկին Գերմանիա տեղափոխելու մասին։ Բժիշկ Կուրդովը չի ասել եւ չի ուղարկել Գերմանիա վիրահատելու երեխային, այլ խնդրել է ստանալ երկրորդ կարծիք, եթե դուք ուզում եք, որպեսզի նույն ձևի եւ դուք իմանաք ինչի է գնում Գերմանիա, եւ ես դու իմանամ ինչպես են վարելու այդ երեխային, եւ օգնեմ ձեզ որոշում հանելու համար գնալ Գերմանիա, թե ոչ։
2 ամիս առաջ Նոր Քմարաշ բժշկական կենտրոնում փոքրիկ Արտյոմին վիրահատել են։ Չնայած վիրահատությունը ռիսկային էր, բժիշկները նախապես տեղեկացրել էին ծնողներին հետագա բարդությունների մասին, բայց բարեբախտաբար ամեն ինչ բարեհաջող է անցել։ Ու այսօր փոքրիկի աչքերում անսպառ առկայծում է հույսի լույսը։ Սրտը բացելուց հետո հայտնաբերվեց նաև ձախ փորոքի փոքր չափ, այսինքն նորմալ չափերից փոքր է։ Տետրադաֆալոարատը ամբողջովին շտկել են, իսկ մնացածը առայժմ այդպես է։ Հիմա երեխան ավելի ստաբիլ վիճակում է, շատ ավելի լավ է, քան առաջ։ 40 օր վերակենդանացման բաժանմունքում 21 օր հիվանդասենյակում անցկացրած Արտյոմն ու ծնողները հույս ունեն, որ նոր տարին կանցկացնեն արդեն տանը, ընտանեկան ջերմ մթնոլորտում։ Վարդուի տատիկին ու Սերինեին կյանքը մեկ անգամ չէ, որ հարվածել է։ Տատը կորցրել է զավակներին, Սերինեն մնացել է առանց ծնողական խնամքի ու սիրո։ Երկուսով արդեն երկար ժամանակ էին ապրում են Արարատի հանրակացարաններից մեկում, կիսախարխուլ ու խոնավ սենյակում։ 65-ամյա Վարդուի տատը Սերինեին սոցիալական տարրական պայմաններով ապահովելու նպատակով բազմաթիվ անգամներ օգնություն էր խնդրել շատերից, սակայն մերժումից բացի ոչինչ չէր ստացել։ Հանուն Սերինեի երջանկության ու բարեկեցիկ ապագայի, այլևս հույսի ճանապարհ չգտնելով, տատը ստիպված էր համաձայնել, որպեսզի երեխային մանկատուն տանեն։ Սակայն ամեն ինչ փոխվեց, երբ վերջիններս մասնակցեցին մեր հաղորդաշարին։ Շատ բաներով եմ օգնում իրան։ Դե ինքը ինձ որ այդքան պահել մեծացրել է, պարտադիր պիտի ես իրան օգնեմ, որովհետև հիմա ինքն է իմ մաման։ Սերինե, ինչ երազանքներ, ինչ ցանկություն ունեք։ Օրինակ ինչ կուզեիք անել, զբաղվել։ Դե ես ուզում եմ սեղանի դիզայներուհի դառնամ, մեկ էլ ֆուրշետներ սովորեմ։ Ֆուրշետ։ Իսկ տանը ձևավորումներ անում եք։ Ձեր հանրակացարանի սենյակը կարողանում եք ինչ-որ կերպ խելքի բերել, գեղեցկացնել։ Դե հա։ Մարդկային գործոնի հուլիսի 11-ի թողարկումից հետո տատիկի ու թորան կյանքում հայտնվեցին բազմաթիվ բարերարներ, ովքեր իրենց աջակցությամբ կարողացան երջանկություն պարգևել այս փոքրիկ ընտանիքին։ Հենց բարերարների շնորհիվ Սերինեն սեպտեմբերի 1-ին դպրոց գնաց նոր հագուստներով եւ նոր գրենական պիտույքներով։ Հաղորդումից ամիսներ անց մենք եւս մեկ անգամ այցելեցինք Վարդուի տատիկին ու Սերինեին։ Սենյակում գրեթե ոչինչ չէր փոխվել։ Միայն մեր նախորդ այցելության ժամանակ բարերարներից մեկի, Ռուսաստանաբնակ Բաղդասար Ալեքսանյանի այս ընտանիքին նվիրած հեռուստացույցներ իր տեղը գտել սենյակի անկյունում, բայց հեռուստացույցը մոտ ժամանակներս պետք է դուրս բերվի այդ սենյակից, քանի որ Վարդուի տատիկին ու Սերինեին շատ շուտով նոր բնակարան են հատկացնելու։ Ուրեմն սոցիալական դեպքի վարման ժամանակ առաջնահերթության կարգով գնահատեցինք նրա կարիքները ու պարզվեց, որ նա կարիք ունի բնակելի տարածության ապահովման, որը պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության կառավարության 2013 թվականի օգոստոսի 1-ի 894 այն որոշման համաձայն, որով ընտանիքը Արարատի սոցիալական ծառայության կողմից հաշվառման է վերցվել որպես բնակելի տարածության կարիք ունեցող սոցիալապես անապահով ընտանիք։ Հետագայում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից սոցիալական բնակարանային ֆոնդից նրանց հատկացվելու է կացարան։ Մարդկային գործոն հաղորդաշարն այս ընտանիքի կողքին է եղել ամիսներ շարունակ եւ հետեւողական եղել նրանց կյանքում տեղի ունեցող յուրաքանչյուր փոփոխության։ Հուսանք, որ մեր հաջորդ այցելության ժամանակ Վարդուի տատն ու Սերինեն կապրեն ուրախ ու երջանիկ իրենց նոր ամուր տանիքի տակ։ Շատ շնորհակալություն, որ իմ երեխին նախ մարդկային գործումը թույլ չտվեց, որ ես մանկատուն տամ, ասա վերացրու, մենք ամեն ինչ կանենք, որ երեխայի ապագան նորմալ բնակարանով էլ ամեն ինչով էլ գոհ եմ բոլորի ցավները տանեմ, շատ շնորհակալություն ցավը տանեմ։ Մարդկային գործոն հաղորդաշարը հուլիսի 16-ին անդրադարձել էր հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներին, մասնավորապես նրանց համար ամենաառաջնային համարվող անվճար դեղորայք ստանալու հարցին։ Պոլիկլինիկաները, միգուցե ոչ բոլորը, բայց մենք կարող ենք ճշտել, չեն տալիս հստակ ինֆորմացիա, թե ինչպես են ստանում դեղերը։ Այստեղ հետաքրքիր բաներ ասեցին եւ իրականում դա տենց է։ Կազմել հանձնաժողով, դնել մի դեղ, որը չկա այդ ցանկում, բայց այդպես ես գրեթե համոզված եմ, որ չի լինում։ Հաղորդումից հետո մոտ 2 ամիս շարունակ բազմաթիվ շահառուներ դիմեցին թե մեզ, թե Փարոս հասարակական կազմակերպությանը, թե առողջապահության նախարարություն խնդրելով օգնել ստանալ իրենց հասանելիք անվճար դեղորայքը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար օդի ու ջրի նման անհրաժեշտ դեղորայքն այդպես էլ չէր հասնում իրենց բուն հասցեատիրոջը։ Մարդկային գործոնը բազմաթիվ շահառուների դժգոհությունները հաշվի առնելով ու հորդորներին ընդառաջելով սեպտեմբերի 24-ին նկարահանեց երկրորդ հաղորդումը, ինչից էլ արդեն անցել է 4 ամիս։ Չնայած արդյունքը շոշափելի չէ, սակայն
անդամություն ունեցող անձինք արդեն տեղեկացված են ու պարզապես պահանջում են համապատասխանատյաններից օրենքի կիրառում։ Նախ պիտի ասեմ, որ մենք ավելի ինտենսիվ սկսեցինք զբաղվել դեղորայքով ձեր հաղորդման շնորհիվ, որտեղ ես հաղորդման հյուրը դարձա եւ մարդիկ սկսեցին մեզ զանգել, մենք սկսեցինք հետաքրքրվել, հա, մեր ուղղությունը ես կարծեմ մի անգամ եմ ասել, դեղորայքի բաշխումը չի, բայց շնորհակալ եմ այնքանով, որ կարողացանք մի նոր ոլորտ մեզ համար հայտնաբերել, որտեղ շատ անելիքներ կան եւ այս տվյալները վկայում են, որ իրականում հաղորդումը ունեցել է իր միգուցե շահառուի համար ոչ դրական հետևանք, բայց մենք գոնե հասկացանք, որ մենք այստեղ լուրջ խնդիրի հետ գործ ունենք։ Հիմա մեզ լսող շահառուները միգուցե մտածեն, որ որևէ բան չի փոխվել, բայց հաստատ սրանք իրանց հետևանքները կունենան։ Մենք կփորձենք էլի տեղեկանալ, հա, որքանով ստացվեց խոստումները հունվար ամսվին, որքանով դրանք գնացին փետրվար ամիս, ու այդպես շարունակ մինչև կփորձենք հասկանալ, թե որտեղ է ամենամեծ խնդիրը։ Հուլիսի 21-ին մարդկային գործոնը ներկայացրել էր 14-ամյա Հովհաննես Հարությունյանի կյանքի պատմությունը, ով հայտնվել էր կյանքի դժվարին կացության մեջ։ Չնայած տարիքին, հայրիկի հետ հավասար աշխատում եւ հոգում էր ընտանիքի կարիքները։ Հովհաննեսի երազանքներից մեկը Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանին հանդիպելն էր, որն իրականություն դարձավ։ Ասացի, եթե չեք կարող տնով ապահովեք, գոնե ծնողից մի հատ նորմալ աշխատանք տվեք, հանգիստ աշխատանք։ Իսկ ինչ է մասնագիտությամբ հայրդ։ Հայրս ավտոէլեկտրիկ։ Մարդկային գործոնը ճակատագրական եղավ նրա համար, իսկ գլխավոր եւ որոշիչ լուծումն էլ Հովհաննեսի փոքր մհեր կրթահամալիրում հայտնվելն էր։ Առանց բացառության Հովհաննեսը հանձնեց քննությունները, հաջողությամբ անցավ փորձաշրջանը եւ այսօր ուսուցիչների շնորհիվ դարձել է իսկական հայկազուն։ Ավագ եղբայրն էլ բռնեց նրա ուղին եւ երկուսով արդեն սովորում են կրթահամալիրում։ Կյանքում այդ հաղորդումից հետո շատ բան փոխվեց։ Ընդունվեցի փոքր մհեր, որտեղ ներկապայից սովորում եմ։ Եղբայրս էլ էր ուզում սովորի, մենք էլ երկուսով եկանք քննություն ազդեցինք ու ընդունվեցինք։ Ոչ մեկի ուսախապ չանենք, միջև վերջել լավ սովորենք մեր նպատակին հասնենք։ Հովհաննեսի ու նրա ընտանիքի պատմությանն ամիսներ անց հոկտեմբերի 23-ին մարդկային գործոնը կրկին անդրադարձավ, փորձելով բարձրաձայնել մեկ այլ խնդիր եւս։ Բանն այն է, որ Հովհաննեսի ազատամարտիկ հայրը Արմենն իր բազմազավակ ընտանիքով ապրում էր Երևանի հանրակացարաններից մեկում, ծայրաստիճան ծանր սոցիալական պայմաններում։ Չնայած կյանքից բաժին հասած դժվարություններին, Հովհաննեսյանների համար ամենաառաջնային խնդիրը բնակարան ունենալն էր։ Ընտանիքում վստահ էին, որ դժվարություններն անցողիկ են, ու դեռ գալու է մի օր, երբ իրենք ունենալու են մի տուն, որտեղ կլինի 7 անկողին ու չի լինի հացի խնդիր։ Վիճակն էլ է սա, տնում եք, պարզա, ինչ վիճակա, կոմունալ չկա, ոշինվալի։ Աստվածչանի անձրև գա, զոնդիկով ենք նստում տանը։ Հաղորդումից անմիջապես հետո այս ընտանիքի երեխաների երազանքն իրականություն դարձավ։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ Արմենի ընտանիքին տրվեց 3 սենյականոց բնակարան Քանաքեռում։ Հովհաննեսյանները երջանիկ են, որ 2014 թվականը կդիմավորեն այս նոր ու ընդարձակ տանը, իսկ ցուրտ ձմռան հետ կապված վատ հուշերը իրենց համար արդեն անցյալում են։ Շատ լավ հաղորդաշար է, մարդկանց կարողանում է օգնի ինչ-որ միտեղ։ Հիշեցնում եմ, որ այսօր մարդկային գործոնի ամփոփիչ եթերն է եւ փորձելու ենք պարզապես ձեզ ներկայացնել մեր տարվա ընթացքում կատարած աշխատանքը, որքանով այն հաջողել կամ ոչ, իհարկե ձեր դատելիքն է, բայց ամենակարևորը, որ իսկապես կան լուծումներ, որոնք կարևոր են, որոնք արդեն տեղի են ունեցել եւ որոնք ձեզ այսօր սիրով ներկայացնում։ Մարդկային գործոն հաղորդաշարը հուլիսի 22-ին անդրադարձել էր Երևանի Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 27 դպրոցում տեղի ունեցող իրադարձություններին։ Մանկավարժներից մի քանիսը դատական գործընթաց էին սկսել տնօրեն Սուսաննա Սարգսյանի կայացրած հրամաններն անվավեր ճանաչելու, հարկադիր պարապորտի գումարը վճարելու ու աշխատանքում վերականգնվելու պահանջով։ Իսկ փետրվարի 20-ին Շենգավիթի քննչական բաժնում քրեական գործեր հարուցվել, հիմք ընդունելով ազգային ժողովի նախկին падգամավոր Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բախշյանի հաղորդագրությունը։ Այսօր էլ այս պահին էլ Տիկին Բախշյան դուք փորձում եք այս ամբիոնն էլ ինչու՞ չէ օգտագործել եւ եթե դուք խոսքի սկզբում ասում եք որ ցավ եք ապրում 27 դպրոցի շուրջ այդ մտքերի առիթով, իսկ ես հակառակը կասեմ։ Դուք ցանկացած ուրեմն նույնիսկ
չգիտեմ, առիթ կարող եմ չհամարել ցանկացած բան, օգտագործում եք հենց 27 դպրոցի շուրջը, այդպիսի ուրեմն աղմուկ առաջացնելու առիթ։ Դեկտեմբերի 25-ին կայացած դատական նիստի ընթացքում դատարանը վճռեց, որ Սուսաննա Սարգսյանը կատարել է հանցավոր արարք, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179 հոդվածի 2-րդ մասի առաջին կետով։ Դպրոցի նախկին տնօրենն ամբողջովին ընդունել է իր մեղքն ու հատուցել պետությանը հասցրած զգալի չափերի գույքային վնասը։ Նշանակվել է տուգանք 6 ամիս ժամկետով զրկելով ղեկավար պաշտոններ զբաղեցնելու հնարավորությունից։ Մարդկային գործոնը բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով հուլիսի 24-ին անդրադարձել էր Distribution Armenia ընկերության գործունեությանը։ Ունենալով սեփական արտադրության մի քանի ամսագրեր, ընկերությունն ուներ նաև իր արտադրանքը վաճառելու յուրահատուկ մեթոդներ։ Ընկերության արտադրած ամսագրերում զետեղվում էին որոշ մարդկանց կյանքի պատմություններ ու կոնտակտային տվյալներ, նաև որոշակի գումարի չափ, որը հետագայում պետք է փոխանցվեր այդ ընտանիքներին։ Վաճառքն ընկերությունն իրականացնում էր եւ մինչ օրս շարունակում է իրականացնել, զանգելով տարբեր մարդկանց բնակարաններ ու առաջարկելով գնել իրենց արտադրանքը, որի հասույթը փոխանցվելու էր այդ ընտանիքներին բարեգործության նպատակներով։ Ես իրանց չեմ դիմել, որ ինձ օգնեն, ոչ մի բան չեմ դիմել, ուղղակի իրանք են։ Մենք մի անգամ նայեցի, քրոջ աղջկան խնդրեցի, ասին վերցրի այդ ժուրնալը, ես անպայման ուզում եմ նայեմ։ Կինամալես ամսագիրն է։ Հա։ Չեք ճանաչում ես ով եմ։ Ոնց եք իմ տվյալները գրել, ինձ ամբողջ օրը զանգահարում են, անաքս ասում են։ Հաղորդման ընթացքում ընկերության ղեկավար Հրաչյա Հարությունյանն այդպես էլ չէր ընդունում այն ամենն, ինչ անդրադառնում էր ընկերության սխալ աշխատանքային ռազմավարությանը։ Թողարկումից ամիսներ անց մարդկային գործոն հաղորդաշարը հետևողական լինելով կազմակերպության աշխատանքներին, պարզել է, որ վերջիններիս գործունեության մեջ կատարվել են բազմաթիվ շտկումներ։ Մենք որ մեզ համար ամսագիրը դուրս եկել, մենք դիմեցինք մարդկային գործոն։ Մարդկային գործոնում մեզ մինչև այդ գումար չէին հասկացրել, մարդկային գործոն մեզ օգնեց այդ գումարը ստացանք։ Մենք շատ շնորհակալ ենք Նազենիից եւ բոլոր ազնագազմից։ Կանանց եւ տղամարդկանց իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի շուրջ ծավալվող քննարկումներին սեպտեմբերի 9-ին անդրադարձել է նաեւ մարդկային գործոն հաղորդաշարը։ Նախագիծ, որը ուզում է լուծել խնդիր կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հնարավորությունների։ Օրենքում տեղ գտած գենդեր բառը բազմաթիվ շահարկումների պատճառ էր դարձել։ Հասարակության զայրույթը հարուցած այդ չարաբաստիկ բառն այլ եզրույթով փոխարինելու համար ազգային ժողովում պատգամավորներ Հեղինե Բիշարյանն ու Հովհաննես Մարգարյանը ներկայացրել էին կանանց եւ տղամարդկանց իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը քառօրյայի օրակարգում ընդգրկելու հարցը։ Հարգելի գործընկերներ, օրենքում տեղ գտած գենդեր արտահայտությունը հանրության կողմից թույլատրման տեղիք է տվել։ Մենք առաջարկել ենք, որպիսի ամբողջ օրենքից հանել գենդեր բառը, դրա փոխարեն օգտագործել սեր կամ այլ հոմանիշ բառ։ Գենդերը վերաբերում է տղամարդկայինին եւ կանացիին, feminine and masculine։ Այսինքն հավասարություն է կատարվում ոչ թե տղամարդու եւ կնոջ։ Թող մեզ թյուրիմացության մեջ բոլորովին չգցեն։ Հավասարություն է կատարվում տղամարդու հետ կապված մեր ունեցած պատկերացումների, տղամարդկայինի եւ այնինչ կապված է կանացիության հետ։ Այսինքն սրա համար 13-րդ կետը հրաշալի ֆիքսում է սա, 3-րդ հոդվածի 13-րդ կետը։ Գենդերային կարծրատիպեր, կանանց եւ տղամարդկանց միջև տարբերությունների մասին տվյալ ժամանակահատվածում, տվյալ հասարակության մեջ առկա կարծրացած պատկերացումներ։ Չնայած օրենքում դեռևս գենդեր բառը նույն հաճախականությամբ է կրկնվում, բայց համահեղինակները պայքարը շարունակում են։ Մենք չենք դադարել, այսպես ասած, պայքարել այդ օրենքի փոփոխության հետ կապված, քանի դեռ մեր հասարակության մեջ գոնե մեկ մարդ եթե դժգոհում է, ապա մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Իսկ գենդեր բառի արտահայտությունից տասնյակ հազարավոր կարծես թե եթե մենք այսօր հավատալու լինենք այն զանգվածին, որը դժգոհում է իրենց ետևում կանգնած քանակին, մարդիկ դժգոհում են։ Եվ մենք պետք է հաշվի առնենք անպայման այդ հազարավոր մարդկանց կարծիքը եւ փորձենք առաջ տանել այն գաղափարը, որ պետք է օրենքը ձերբազատել կասկածանքի տեղիք տվող արտահայտություններից։ Հոկտեմբերի 24-ին մարդկային գործոնի եթերում ընտանեկան բավականին խճճված պատմություն էր։ 73-ամյա Նունյա Կարապետյանը, ով խուլու համր է, գրել կարդալ չգիտի, զոհ դառնալով որդու, նրա ոչ փաստացի կնոջ եւ նոտարի անօրինական գործողություններին զրկվում էր իր 40 տարվա բնակարանից։ Նոտարը ինձ ոչ մի բան ասում է չի ասել։ Ես Գագուին եմ հարցրել, ինչ եմ ստորագրում։ Գագուն ասում է, այսպես տխուր ասեց, հետո կասեմ։
ու չասեց։ Հաղորդումից հետո եւ իրավաբանների ջանքերի շնորհիվ գործը դարձյալ մտավ դատարան։ Տիկին Նունյայի դուստրը հազիվ էր կարողանում զսպել իր հուզմունքը։ Չէր հավատում, որ այս խնդիրն ի վերջո լուծում կստանա։ Հաղորդումից հետո կասեցվել է ամեն ինչ, անգամ մամային ծրար եկավ ոստիկանությունից, որ մաման պետք է 7 օրվա ընթացքում ինքը գրանցումից դուրս գա այլ կացարան գրանցվելու նպատակով։ Քանի որ մենք դատական փուլում ենք, բնականաբար կասեցվեց դա։ Հաստաբանների շնորհիվ մենք հիմա գործը նորից տվել ենք դատարան, վարույթը ընդունվել է փետրվարի 6-ին, մեր դատն է լինելու, կարծում եմ շատ սրտացավով բարեխղճորեն կմոտենան այս հարցին եւ կտան դրական պատասխան, որովհետեւ կարծում եմ նման ծեր մարդիկ չպետք է հայտնվեն փողոցում, չպետք է կորցնեն իրանց 50 տարվա վաստակած բնակարանը։ Տիկին Նունյան ամեն օր դիտելով մարդկային գործոնը ներքին ուրախություն է ապրում եւ օրհնում է բոլոր նրանց, ովքեր անտարբեր չեղան իր ցավին եւ այսօր էլ իր կողքին են։ Ամուր ընտանիքի գրավականը մեր երեխաներն են։ Ցավոք մեր ժամանակներում անպտղության թիվը գնալով աճում է եւ այսօր Հայաստանում տարեկան հազարավոր զույգեր արհեստական բեղմնավորման կարիք ունեն, իսկ անպտուղ զույգերին պետական աջակցություն չի տրամադրվում։ Արագիլ ֆոնդի միջոցով այդ խնդիրը դառնում է լուծելի։ Արագիլ հիմնադրամը փորձում է աջակցել երիտասարդ ընտանիքներին, ովքեր նման խնդիր ունեն։ Հոկտեմբերի 25-ին մարդկային գործոնի տաղավարում էին Արագիլ ֆոնդի ներկայացուցիչները։ Այն քաղաքացիները, այն կանայք, այն ամուսնական զույգերը, որոնք շատ մեծ ցանկություն ունեն երեխա ունենան, սակայն առողջական խնդիրների պատճառով կարիք ունեն բժշկական օգնության համապատասխան, կարող են դիմել Արագիլ հիմնադրամի գրասենյակ, որը տեղակայված է Նաիրի բժշկական կենտրոնի առաջի արկում։ Մարդկային գործոնի այս թողարկումից անմիջապես հետո բազմաթիվ զույգեր, ովքեր ունեն նման խնդիր, արդեն դիմել են Արագիլ ֆոնդ։ Մենք 13 տարի բանիկ չենք ունենում։ 13 տարի շարունակ բուժվում են, բայց անարդյունք եւ լսելով մարդկային գործոն Արմենիա TV-ին դիմել եմ բարի Արագիլին, որպեսզի բալիկ ունենամ։ Ճշտել եմ ինչպիսի փաստաթղթեր պիտի հավաքեմ, այդ բոլոր փաստաթղթերը հավաքել եմ եւ եկել եմ այստեղ Նաիրի բժշկական կենտրոն։ Եվ նրանք ինձ չմերժեցին եւ շատ հույսով եմ, չգիտեմ, ինչ շնորհակալական բառեր, խոսքեր ասեմ, շատ հույսով եմ, որ շատ հազարավոր ընտանիքներ կիրականացնեն իրենց երազանքը, գլխավոր կյանքի նպատակը։ Ներկայում Արագիլ ֆոնդում գրանցված է մոտ 300 զույգ, որոնցից ավելի քան 100-ն արդեն ուղարկվել են համապատասխան կենտրոններ արտամարմնային բեղմնավորման համար։ Արագիլ ֆոնդի շնորհիվ արդեն 13 կին հղի է եւ 2 կին ծննդաբերել են։ Մեկը զույգ է ունեցել, մյուսն էլ եռյակ։ Այս ամենը հնարավոր եղավ իրագործել Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի շնորհիվ։ Արագիլ ֆոնդի անձնակազմն աշխատում է մեծ նվիրումով եւ բացառապես անվճար ու պատրաստ են շարունակել այս բարի գործը։ Ներկա բարերարներից իհարկե անչափ շնորհակալ ենք մեր ամենախոշոր հովանավորներին, Էթերի Կարապետյանին եւ Ջավահիր Ծառուկյանին եւ նաեւ շնորհակալ ենք բոլոր այն մարդկանց, ովքեր հասկացան խնդրի կարեւորությունը եւ ով ինչքան կարողացավ աջակցեց այս ծրագրին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր շահառուների կողմից Տիկին Ռիտա Սարգսյանին, որը ինչպես գիտեք եւ բազմիցս մենք ասել ենք, շարժիչ ուժն է այս ծրագրի եւ առանց որի այս ամենը հնարավոր չէր լինի իրագործել։ Հետագայում մենք հուսով ենք, որ ծրագիրը շարունակական է լինելու եւ մենք կարողանալու ենք շահագրգռել նաեւ կազմակերպություններ, նոր հովանավորներին օգնելու համար այս մարդկանց։ Արագիլ ֆոնդը թող շարունակի բարի Արագիլի գործը եւ մանուկներ պարգևի Արագիլի միջոցով։ Նոյեմբերի 4-ին մարդկային գործոն հաղորդաշարն անդրադարձել էր Զվարթնոց օդանավակայանի հին կլոր ուղևորային համալիրի հետագա ճակատագրին։ Կառավարությունը այս հարցում ինքնիշխան է։ Այսինքն կառավարությունը իրավական տեսանկյունով որևիցե մեկի հետ քննարկելու անհրաժեշտություն չունի, պահանջ չունի, որովհետև ինքը պատմամշակութային հուշարձանների ցանկում չի գտնվում եւ ինքը դրա վերաբերյալ քանդելու որոշումը կառավարության գործառույթներից մեկն է եւ ինքը կարող է ազատ կատարել այդ գործառույթը։ Դեռևս ամիսներ առաջ օգոստոսի 15-ին Հայաստանի հանրային խորհուրդը ստացել էր նամակ Հայաստանի կառավարությանն առընթեր քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության պետ Արտյոմ Մովսիսյանից Զվարթնոց օդանավակայանի հին ուղևորային համալիրի հետագա պահպանման կամ քանդման խնդրի վերաբերյալ հանրային խորհրդի հետ համատեղ քննարկում կազմակերպելու մասին։ Այդ նամակին հաջորդել են բազմաթիվ քննարկումներ, չնայած սայլը տեղից կարծես թե շարժվել է սույն հաղորդումից հետո, սակայն մինչ այսօր երևանցիների համար խորհրդանիշ դարձած կլոր համալիրի քանդման կամ պահպանման հարցը
հարցը օդից կախված է։ Քանի որ իսկապես դա համազգային խնդիր է դարձել, դա շատ լուրջ հարց է, դա ոչ միայն տնտեսական, բիզնես ծրագրի հետ է կապված, այլև կապված է մեր հասարակության անկալումներին, վերաբերմունքի հետ, ես կարծում եմ դա process-ի մեջ է եւ բնական ճանապարհով է անցնում։ Դա չի կարող այսքան շուտ ինչ որ մեկի այսպես կարծիքով որոշում դառնալ։ Դա պետք է ինչքան հանրային քննարկումները շատ լինեն, կարծում եմ այնքան ճիշտ կլինի հարցնի վերջնական լուծումը։ Հարցը թերևս առավել արդյունավետ կլուծվի, եթե Զվարթնոց օդանավակայանի հին ուղևորային կլոր համալիրը ներառվի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում։ Մենք ամփոփում ենք տարին եւ ներկայացնում մարդկային գործոն հաղորդաշարի արած աշխատանքը։ Պետք է ներկայացնենք այն եթերներից մեկը, որի ընթացքում անդրադառնում էինք սահկավաճառների ցավալի հարցին, երբ երիտասարդներ, դեռահասներն ու պատանիները շահագործվում էին հենց իրենց ծնողների կողմից եւ ցավոք սրտի իրենց կյանքի համար վտանգավոր պայմաններում զբաղվում այդ տարիքի համար ոչ հարիր գործով։ Երևան-Սևան ճանապարհահատվածում ծաղկավաճառությամբ զբաղվող երեխաների կյանքի պատմությանն անդրադառնալուց հետո անգամ լինելով հետևողական, ցավոք սրտի այդպես էլ ոչ մենք, ոչ հյուրերը, ոչ համապատասխան մասնագետներն ու պատկան մարմինները չկարողացան ծնողներին հետ պահել այն վատ արդեն վերածված սովորույթից, որն էր իրենց երեխաների շահագործումը։ Չնայած հորդորեցին, չնայած ասացին, թե ինչպիսի վտանգներ կարող են լինել, միևնույն է, ցավոք սրտի ընթացքում անպարբերաբար հանդիպում էին այդ Երևան-Սևան ճանապարհահատվածում ծաղկավաճառությամբ զբաղվող երեխաներին։ Թե ոստիկանության համապատասխան բաժնի աշխատակիցները, թե տեղական ինքնակառավարման մարմինները մեր հաղորդումից հետո բազմաթիվ փորձեր արեցին գոնե երեխաներին գործունեությունը անվտանգ վայրում իրականացնելու համար տեղափոխել, սակայն ցավոք ծնողներին համոզելու փորձերն ապարդյուն էին, իսկ երեխաները ընտանիքը պահելու նպատակով իհարկե շարունակում էին անգամ ամենավատ եղանակային պայմաններին մայրուղուն զբաղվել ծաղկավաճառությամբ, վտանգելով իրենց առողջությունը, կյանքը, այդ դեռահաս տարիների փթթուն ընթացքը, իսկ առհասարակ սա մի ցավալի երևույթ է, որին իսկապես պետք է փորձենք տալ լուծում։ Նոյեմբերի 5-ին մարդկային գործոնում Բյուզանտ փողոցի մի քանի բնակիչ էին հյուրընկալել։ Այդ փողոցի ասֆալտապատման խնդիրն արդեն երկար ժամանակ էր, ինչ անհանգստություն էր պատճառում այդտեղի բոլոր բնակիչներին։ Ամիրյանից շատ པարզ երևում է մեր փողոցը։ Ահա, խնդրեմ։ Դարու փոսերով անցնում ես այս փողոցով ոտքի տակ ես նայում, որ հանկարծ մի հատ քար չընկնի ոտքի տակ ու չընկնես, ինչ որ վնասվածքներ չստանաս։ Ինչի համար ամեն տարի կարելի է Ամիրյան փողոցը ասֆալտապատել, իսկ մեր փողոցը Անակներին մեքենաների տեղաշարժման հետևանքով տեղի բնակիչները շնչում էին փոշի, իսկ ահա անձրևների ժամանակ ստիպված էին թաթախվել ցեխի մեջ։ Մարդկային գործոն հաղորդաշարից անմիջապես հետո Բյուզանտ փողոցի բնակիչները ստացան իրենց խնդրանքի արձագանքը։ Ուրեմն ասեմ, որ մարդկային գործոն հաղորդաշարին մասնակցելուց անմիջապես հետո խնդրանքս փոքր-ինչ լուծում գտավ, բերեցին ասֆալտի հիմքը, փռեցին փողոցում, որոշ հատվածում եւ հուսով եմ, որ ձնհալից հետո կասֆալտապատեն, այսինքն խնդրանքս ամբողջությամբ կլինի եւ հիմա փոքր-ինչ գոհենք, որովհետեւ փոշին չկա արդեն եւ ցեխերը չկան։ Մարդկային գործոնը նաև մեծ դեր ունի հասարակության կողմից անտեսված, կյանքի դաժանությանը ծանոթ եւ առողջական լուրջ խնդիրներ ունեցող անձանց կյանքում։ Նրանք կարծես թե ապրում էին հասարակությունից կտրված պայմաններում, բայց ահա մեկ ակնթարթում պատկերն ամբողջովին փոխվել է։ Մկրատով ծաղիկներ ես կտրում։ Դե ծաղիկ։ Նորայր, շնորհակալ եմ։ Կեցցես։ Շնորհակալություն։ Առողջական լուրջ խնդիրներ ունեցող այս շահառուները տաղանդավոր են եւ ոչ միայն։ Նրանք ընկերներ են մեկը մյուսի համար եւ նրանք միասին ստիպել են մարդկանց լսել իրենց մասին։ Մարդկային գործոնը ներկայացրեց նրանց կյանքը եւ այն հաջողությունները, որոնց կարողացել էին հասնել միասին։ Դեկտեմբերի 10-ին, երբ Իշնորի մարդկային գործոն հաղորդման ներկայացվեց մեր կազմակերպությունը հերթական անգամ հեռուստաեթերից, հաջորդ օրը կարելի ասել բնականաբար մենք շատ զանգեր ստացանք մտավոր խնդիրներ ունեցող շահառուների ծնողների կողմից։ Անկեղծ ասած, ես անուններ տալ չեմ կարող, բայց եղել են հեռուստաընկերություններ, երբ մենք առաջարկել ենք շահառուների հետ միասին գնալ հեռուստաեթեր, մեզ մերժել են։ Բայց դա եւս մեկ հնարավորություն է իրազեկելու հասարակությանը, որ նրանք կարող են լինել
հեռուստաեթերում հանգիստ նստել, լսել, ինչու՞ չէ խոսել, նաև այսօր մտավոր խնդիրներ ունեցողների հարցում կա շատ մեծ պակաս իրազեկման, որ մարդիկ պատկերացում չունեն, թե նրանք ինչպիսին են շրջապատում միջավայրում հասարակության մեջ։ Նոյեմբերի 13-ը Կույրերի միջազգային օրն է, եւ այդ օրը մարդկային գործոնն անդրադարձավ նաեւ փոքրիկ Արփինեի կյանքի պատմությանը, ում համար ծնված օրվանից անծանոթ են աշխարհի բոլոր գույները։ Փոքրիկը ծնվել էր վաղարժամ, երկար պայքարից հետո կարողացել էր դուրս գալ մահվան ճիրաններից ու ապրել։ Արփինեի տեսողության վերականգնման համար ծնողները երկար են պայքարել։ Հետագա պայքարի համար գումար էր անհրաժեշտ, որը ընտանիքը չուներ։ Բուժման սպասելու արդյունքն էլ այն էր, որ Արփինեն դպրոց չէր գնում, չնայած որ շատ էր ուզում։ Մենք այս փոքրիկ աղջկան կարող ենք օգնել բերելով այդ տվյալները։ Կարևորը այս մի հարցը գոնե տեխնիկապես մենք լուծում ենք։ Կարևորը շնորհի ցանկությունն է։ Մարդկային գործոն հաղորդումից հետո Արփինեի կյանքում շատ բան փոխվեց։ Հաղորդումից հետո մեզ զանգահարեցին, որ երեխայի հաշվի համարի վրին Անժելա Խաչատրյան անունով աղջիկ գումար է փոխանցել 500 ամերիկյան դոլար։ Այդ հաղորդումից հետո մեզ այցելության եկան 14 դպրոցի աշխատակիցները, երեխային փոքր նվեր էին բերել, քաղցրավենիք էին բերել, երեխային եկան զրուցեցինք, որ երեխային տանենք դպրոց, մենք պայմանավորվեցինք, որ այս կիսամյակն անցել է, մյուս ուսումնական տարին սկսվելուց անպայման մենք կտանենք, շնորհակալ եմ այդ 14 դպրոցի անձնակազմից իրանց լավ վերաբերմունքի համար։ Վերջին ժամանակաշրջանում մեծ աղմուկ էր բարձրացրել Շենգավիթ վարչական շրջանում անմիջապես բնակելի շենքից կես մետր հեռավորության վրա կառուցվող վերգետնյա անցումը։ Այդ անցումն այնքան մոտ էր բնակելի շենքին, որ բնակիչներին անհանգստության տեղիք էր տալիս։ Այս ամբողջ գործընթացը շատ էր հեշտացնում ավազակային հարձակումների գործը։ Յուրաքանչյուր գող, հանգիստ գողերին բերեմ մոտեցրել են փաստորեն մեր բնական է։ Կարող են ոդկով sense ցատկել եւ այսպես հերթով բոլոր բնականից գողություն կատարվի։ Նոյեմբերի 15-ի մարդկային գործոն հաղորդման ընթացքում բարձրաձայնվեց նաեւ այս խնդիրը, փնտրելով լուծման եղանակներ։ Ես իհարկե ճարտարապետ չեմ մասնագիտությամբ, բայց քաղաքացին նշեց, որ պատասխան է ստացել քաղաքապետարանից, որտեղ նշվել է, որ բոլոր նորմերը պահպանված են։ Այդ հակասությունների խնդիրները լուծման ճանապարհներ ունեն, որ մենք կառաջարկենք քաղաքապետարանի, որ նման դեպքերում նախ ընտրվեն այնպիսի հանգույցներ, որոնք չեն մարդկանց իրավունքները խախտում, ասենք բնակիչների, մյուս կողմից նաև կարողանան կոմպրոմիսի մեջ գնալ, ասենք բնակիչների հետ, ասենք ճիշտ լուծումներ գտնելու համար։ Դա ընդունված պրակտիկա է եւ այսօր պետք է այդ ճանապարհով գնալ։ Մարդկային գործոնի տաղավարում հնչած բոլոր խոստումներն արագ իրականացվեցին։ Բոլոր բնակիչների պատշգամբների առջև տեղադրվեցին ապակե փակ պատուհաններ։ Մարդկային գործոն հաղորդաշարի նոյեմբերի 20-ի թողարկումը Հայաստանում երկրորդ սարսափելի հիվանդության կրծքի քաղցկեղի մասին էր։ Տարեկան հազարավոր կանայք եւ տղամարդիկ են մահանում այդ սարսափելի հիվանդությունից եւ այն կարելի է կանխել նախապես ստուգվելով։ Հարցման միջոցով պարզ դարձավ, որ այդ հիվանդության հատկապես թիրախային խմբի կանայք անտեղյակ են ոչ միայն հետազոտման հաճախականության եւ կարեւորության մասին, այլև տեղյակ չեն Հայաստանի առողջապահության նախարարության հրապարակած ցուցակի մասին, ուր հատուկ խմբի մարդիկ տարին մեկ անգամ կարող են անվճար հիմունքներով հետազոտություն անցնել բժշկական հիմնարկներում։ Չեմ անցել։ Չու։ Կարիք չի եղել։ Խնդիր չկար, չեմ անցել։ Անցյալ տարի ինձ ոչ մի բան էլ պետք չի ցավդ տանեմ։ Տարիքս առած գիտեմ ինչ պետք է անեմ ասիշը։ Մամոգրաֆիային նվիրված մարդկային գործոնի այդ թողարկումը կոչված էր իրազեկելու հեռուստադիտողին, ինչը բազմաթիվ արձագանքներ ունեցավ։ Սա շատ նենգ հիվանդություն է եւ իր մասին զգացնել է տալիս միայն վերջին փուլերում, երբ կինը արդեն շոշափում է, կարելի ասել բավականաչափ ուշ է, սա է պատճառը, որ կինը ինքը ինքնուրույն միայնակ չի կարող այս հիվանդությունը հայտնաբերել եւ հաղթահարել այն, պետք է անպայման մասնագետի օգնություն։ Տասնյակ կանայք օգտվեցին իրենց իրավունքից եւ պետպատվերի շրջանակում հետազոտվեցին։ Մեր հաղորդումից հետո տիկին Անուշը մանրամասն հետազոտվեց եւ արդյունքը բարեբախտաբար դրական էր։ Մարդկային գործոնը տեսնելով Ազեջան, ես ցանկություն հայտնեցի, որ ես էլ գնամ, միատ ստուգվեմ։ Եվ գնացի եւ շատ սիրով անշահախնդիր։ Ուղղում եմ շնորհակալություն հայտնեմ եւ Խաչանոյ Հակոբյանին եւ իրեն կոլեգիային, որ այդքան անշահախնդիր, հոգատար ամեն ինչը արեցին,
Հաղորդումից հետո մարդկային գործոնի խմբագրությունը մեծաթիվ հեռախոսազանգեր ստացավ։ Հատկապես կանայք ուզում էին ավելի մանրամասն իմանալ, թե ինչպես կարելի է հետազոտվել։ Հայ-ամերիկյան կենտրոնը նույնպես անվճար հետազոտություններ կազմակերպեց։ Այդ կենտրոնի ղեկավար Խաչանուշ Հակոբյանը փաստում է, որ մարդկային գործոն հաղորդաշարն ասես ազդակ էր մարդկանց համար, ովքեր առավել հետևողական դարձան։ Հաղորդումից անմիջապես հետո, որը մենք ունեցանք միասին, մեր կենտրոնում ուղղակի այնպիսի մի աժիոտաժ եւ իրարանցում էր տիրում, որը խոսում էր այն մասին, որ մարդիկ դիտում են այս հաղորդաշարը, իսկապես այն սիրված եւ դիտվող հաղորդաշար է։ Նաեւ ուզում եմ օգտվել առիթից, քանի որ շատ քիչ մնաց նոր տարվան, եւ շնորհավորել ամբողջ հայության նոր տարին, բոլորս էլ նոր տարվա հետ կապել ենք մեր իղձերի, բաղձանքների իրականացման տեսլականը, բոլորս էլ սպասել ենք այս խորհրդավոր տոնին, սակայն ես ուզում եմ այս նոր տարվան մաղթել մեր բազմաչարչար, տանջված, բայց նաև արարող ժողովրդին մեծ հաջողություններ, խաղաղ երկինք, անամպ ապագա, ինչպես նաև ուզում եմ, որ մեր ժողովուրդը ունենա քաջ առողջություն եւ հոգու լույս։ Մարդկային գործոնին ուղված բազմաթիվ նամակներից մեկն էլ հերթական անգամ առիթ հանդիսացավ, որպեսզի դեկտեմբերի 12-ի հաղորդմանը անդրադարձ կատարվեր Ներսիսյանների ընտանիքի պատմությանը։ Վերջիններս երկար ժամանակ է, ինչ ապրում են Աբովյանում գտնվող վագոն տնակներից մեկում։ Չնայած բնակարանային ծանր պայմաններին, Ներսիսյանները կարողանում էին գոյատևել, քանի դեռ նրանց հայրը իրենց կողքին էր։ Սակայն կյանքը չարկատակ խաղաց այս ընտանիքի հետ, ինչի հետևանքով երեխաներն ու ընտանիքի մայրը ստիպված եղան միայնակ հոգալ իրենց առօրյա հոգսերը, չունենալով նյութական հնարավորություն ու աշխատանք։ Տունը իմը չի, ծնողներիսն է։ Հիմա իրան գալիս են Ռուսաստան են ապրում։ Հիմա ես տուն չունեմ, էլի, որ ես ապրեմ։ Ես 3 անչափահաս երեխա դպրոց են գնում, ի վիճակի չեմ ապրելու, ամուսինս դատապարտված է, սուսմունքներով։ Հաղորդումից անմիջապես հետո գտնվեցին բազմաթիվ սրտացավ ու կարեկից մարդիկ, ովքեր իրենց հնարավորության սահմաններում ձեռք մեկնեցին այս ընտանիքին։ Այցելությունները վագոն տնակ հաղորդումից հետո չեն դադարել։ Բոլորից շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ։ Օգնությունը բերել են, ժամանակին տեղ են հասցրել, երեխեքը շատ ուրախացել են։ Ինչ կարգի օգնություն եք ստացել։ Ուտելիք են բերել։ Երեկել մի հատ տղա էր ուսանող, գումարը հատկացրել։ Եղբայրը զանգահարեց, տեսել էր հաղորդաշարը, ասաց որ օգնի այդ ընտանիքին, գումարը ուղարկեց, ասաց փայտ կառնես, շաքարավազ, մեկ էլ գումարով օգնես։ Ես էլ իմ ընկերոջ հետ կազմակերպեցինք դա, վերեցինք փայտը, շաքարավազը, գումարը հանձնեցինք ընտանիքին։ Այդ ամենի շնորհիվ Նարեկն այս ձմռանը փողոցներից փայտ չի հայթայթի։ Ընտանիքը դեռ երկար ժամանակ կունենա անհրաժեշտ սնունդ, մինչև որ կատարվի երեխաների ամենակարևոր ու թերևս չկատարված երազանքը։ Սազում որ պապաս դուրս գա։ Ահա եւ ամփոփեցինք անցյալ տարին, փորձեցինք միասին վերլուծել, բարձրաձայնել, հասկանալ խնդիրները, հասկանալ ինչքանով էր բաց թողնվածը շատ, որքանով կարողացանք այդ բարձրաձայնած խնդիրներին լուծում տալ։ Մենք ուրախանում ենք սրտանց, երբ մեր յուրաքանչյուր փոքրիկ ձեռքբերումով կարողանում ենք օգտակար լինել որևէ անհատի կամ ընտանիքի։ Հատուկ, առանձնահատուկ շնորհակալություն ենք ուզում հայտնել Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարին, արդարադատության համակարգում առկա խնդիրներն ու ձեռքբերումներն անաչառ լուսաբանելու եւ հանրությանը ներկայացնելու համար սահմանված շնորհակալագրի համար։ Սա իսկապես մեծ պարգև է, մեծ հատուկ շնորհակալություն, ինչպես նաեւ առանձնահատուկ շնորհակալություն այն գեղեցիկ ժամացույցի համար, որն իրենց ձեռքերով պատրաստել են բանտարկյալները։ Այս սիմվոլիկ ժամացույցը թող լինի գեղեցիկ հուշ, որ մի գեղեցիկ որ նրանք կունենան ազատությունը եւ ստեղծագործելու ազատությունը։ Նաև ուզում ենք մեծ շնորհակալություն հայտնել իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիային մարդկային գործոն հաղորդումը տարվա հանրօգուտ հաղորդաշար ճանաչելու համար։ Մենք հուսով ենք, որ կարդարացնենք այս պատվոգիրը, մրցանակը եւ իսկապես գալ տարում էլ կլինենք հանրօգուտ եւ կփորձենք օգտակար լինել մեր հանրությանը։ Իսկ ինչ վերաբերում է ինձ, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել նույն
իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիայի նայվից մրցանակ շնորհելու համար եւ այս ամբողջ ուշադրությունը մեզ բոլորիս համար շատ մեծ կարեւորություն ունի եւ իսկապես շնորհակալություն։ Մեր հեռուստադիտողներին մեծագույն շնորհակալություն խոնարհում, նրանք շատ ուշադիր են, շատ հետեւողական, առավել քան կարող ենք կարծել եւ հավատացեք սիրելի հեռուստադիտողներ, որ ձեր բարձրաձայնած հարցերն են հաճախ, որ մարմին են ստանում այստեղ եւ վերջնականապես ստանում են նաեւ մասնագետների կողմից տրված լուծումները։ Իսկ ես իմ հերթին շատ ներանձնական, բայց շատ կարևոր ու լայն մեծ ի սրտե շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր ամբողջ անձնակազմին։ Վստահեցնում եմ ձեզ, մարդկային գործոն, այն ինչ դուք տեսնում եք այստեղ, մի փոքր մասն է, այն ինչ իսկապես տեղի է ունենում կադրից դուրս, շատ ավելի ընդգրկուն, մեծ լայնածավալ աշխատանք է, որը նախ մասնագիտացված, հստակ, պրոֆեսիոնալ, լավատեղյակ, իրազեկ ու աշխատասեր լրագրողների աշխատանքի արդյունքն է, արժի ծափահարել, նրանցից ոմանք այստեղ են, մեր օպերատորների աշխատանքն է, մեր խմբագիրների, ղեկավարների, մենեջերների, պրոդյուսերների բոլորը մարդիկ են, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի այստեղ ես կանգնած ինձ զգամ հարմարավետ եւ փորձեն կարողանալ օգտակար լինել մարդկանց ու մի քիչ գոնե թեթևացնել նրանց կենցաղային խնդիրները։ Շատ չէ, մի քիչ, բայց այս ամենի հիմքում ի՞նչն է։ Մարդկային գործոնը։ Շնորհակալ ենք, անչափ կհանդիպենք գալ տարում եւ տա Աստված, որ 2014-ին այնքան քիչ լինեն խնդիրները, որ մենք անդրադառնանք միայն պայծառ, վառ, ուրախ, լուսավոր ու գեղեցիկ իրադարձությունների ու ես ձեզ սիրով ամեն անգամ ասեմ, բարի երեկո, մարդկային գործոնն է, ուրախությամբ ձեզ ողջունում։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։